Ամերիկա միացյալ նահանգների կողմից իրականացվող Black Strike-ին այս տարի նույնպես Վրաստանում դպրոցականների միջև անցկացվեց հերթական տարվա մրցութային փուլերը, որոնց մասնակցեցին նաև Նյոթվինդայի շրջանի աշակերտները։ Ծրագրի մրցութային փուլերն աշակերտներն անցան քաղաքի թիմ 1 հանրային դպրոցում։ Սեպտեմբերի 18-ին տեղի ունեցավ Flex ծրագիրը, որը բաղկացած է 3 փուլերից։ Եթե 3 փուլ անցնում ես, մեզ հնարավորություն է տրվում սովորելու 1 տարի Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Երրորդ 3 փուլը արդեն տվել ենք եւ պատասխանները կլինեն հաջորդ տարի 2019 թվականի մարտ կամ ապրիլ ամսին։ Ըստ Flex ծրագրի ներկայացուցիչների այն աշակերտներ, ովքեր կարողանան հաղթարել մրցութային 3 փուլեր, հնարավորություն կունենան մեկնել Ամերիկա եւ 1 տարով ուսումը շարունակել այնտեղի դպրոցներում։ Ես մասնակցել եմ 2 տարի, անցած տարի մասնակցել եւ այս տարի, անցած տարվա մեջ համեմատած այս տարի մի քիչ ավելի հեշտ էր, այդքան խիստ չէին ստուգողները եւ ես անցել եմ առաջի եւ երկրորդ փուլերը, հույս ունեմ եւ որ կանցնեմ երրորդ փուլը։ Արդեն 26 տարի Վրաստանում գործող այս ծրագիրը բազմաթիվ աշակերտների հնարավորություն է տվել լինել Ամերիկայում, ցանցանալ այնտեղի ապրելապայմաններին, ամերիկյան ընտանիքների միստուկացին ու ամենակարևորը խորացնել անգլերեն լեզվի իմացությունը։ Ուրեմն Flex-ը ավագ դպրոցի աշակերտների փոխանակման ծրագիր է, ամեն տարի անցնող երեխաները հնարավորություն են ստանում 1 ուսումնական տարի անցկացնել Ամերիկայում ավագ դպրոցում, եւ երեխաները հնարավորություն են ստանում ապրել ամերիկյան հյուրընկալող ընտանիքներում եւ հաճախել ամերիկյան դպրոցներ։ Այս տարի 60-ից ավելի աշակերտներ մասնակցել են, հիմա արդեն երրորդ փուլն են ընթանում, մոտ 13 աշակերտ է հասել երրորդ փուլ, եւ արդեն երրորդ փուլը բաղկացած է մի քանի մասից, հիմա երեխաները այս պահին շարադրություններ են գրում։ Ուրեմն լրացնում են տվյալներ իրենց մասին եւ հարցազրույց են անցնում, բացի հարցազրույցից նաեւ ունենում են խմբակային խաղ, ընդհանուր որպեսի խմբային աշխատանքը տեսնենք ինչպես են կատարում, եւ նաեւ ավելի խորացված անգլերենի թեստ։ Երրորդ փուլի պատասխանները արդեն հաջորդ տարվա գարնան են պարզ լինելու եւ ապրիլի վերջին նականում պատրաստվում են։ Մենք ուրեմն ամերիկյան խորհուրդները ունի հատուկ աշխատակիցներ, ովքեր որ զբաղվում են մասնակիցների հավաքագրման հարցերով, այսինքն մենք անցկացնում ենք քննությունները, բացատրում ենք երեխաներին ինչպես լրացնել տվյալները, ունեցել ենք այսօր նաև ծնողների հետ հանդիպում, բացատրել ենք իրենց այն տվյալները, որոնք նաև պիտի լրացնեն երեխաների հետ միասին եւ բոլոր մանրամասները։ Ընդհանրապես ծրագիրը 27-րդ տարում է գտնվում իր, եւ 91 թվականին արդեն նախաձեռնությունը եղել է, եւ արդեն հիմա եթե գնան այս երեխաները 27-րդ սերունդը կլինի։ Աշակերտների Ամերիկայում սովորելու եւ ապրելու ծախսերը պետությունների վրա վերցնում։ Նշենք, որ Վրաստանի Կրթության ու Գիտության նախարարության եւ Վրաստանում Ամերիկայի դեսպանատան միջև կա փոխհամաձայնեցում, ըստ որի Flex ծրագրով Ամերիկա գնացող աշակերտները վերադառնալուց հետո իրենց կրթությունն ախոճդոտ կարող են շարունակել իրենց դպրոցում։ Take one more sticker and put it next to that.